Eli poxtu, eli xaxtı. Eli poxtu, eli xaxtı. Eli poxtu, eli xaxtı. Xaxtı poxtu, poxtu xaxtı. Xaxtı poxtu, poxtu xaxtı. Լեզվական բարդ հնարքները կատարվել են պրոֆեսիոնալի կողմից, մի փորձեք դրանք կրկնել տանը։ Խստագույնս հորդորում է խորհրդարանական ընդդիմությունը, հոգնած Փաշինյանական անվերջ բառախաղերից ու լեզվական աճպարարություններից։ Սիրուն բառեր շատ գիտի Փաշինյանը, օձը բնից կհանի։ Ճշմարիտ ֆրազներով հակցնել անհետ-հետ ազգակործան, դավաճանական միտքը գաղափարը Նիկոլ Փաշինյանի մոտ ստացում է շատ լավ, հիանալի։ Մի ուրիշ բան էլ կա, էսա ասեմ, էլի աղմուկա բարձանալու, բայց պիտի ասեմ։ Ինչ է ասում Փաշինյանը։ Ասում է, մեզ պետք է խաղաղություն, պետք է ուղիղ նայել աշխարհին ու հասկանալ դրա դրամաբարությունը, պետք է սեփական գոյության երաշխավորներ փնտրել միայն մեր մեջ։ Բացարձակ ճշմարտություններ են, գրեթե անվիճելի ու անխոցելի։ Գիտեք, միշտ էլ կարելի է տրիվիալ և անվիճելի ճշմարտություններով աշխարհի ամենաանհեթեթ միտքը հաղորդել։ Օրինակ, տենց դա օրինակը կա, ասում են աշխարհի բոլոր դժբախտություններում մեղավոր են կանայք։ Հիմա ինչու, որովհետև իրանք են սրիկաների ծննդաբերել։ Չես կարող վիճել այն փաստի դեմ, որ կանայք են գոնե մինչ այժմ ծննդաբերում, բայց որ կանայք են մեղավոր բոլոր դժբախտություններում, դա աշխարհի ամենամեծ հիմարությունն է։ Ինչպես մեծագույն հիմարություն է ըստ Փաշինյանի ինդիմախոսների գրեթե աղաչել Ալիևին, որ գա ու ստորագրի խաղաղության համաձայնագիր անունով մի թղթի տակ, որ չի լուծելու Հայաստանի համար կենսական դարձած հարցերից որևէ մեկը, ինչ եթե ասված է, բացարձակ արժեք է խաղաղությունը։ Լավ, ապա շրջափակման հարցը չես կարգավորում։ Ադրբեջանական օկուպացիայի հարցը չես կարգավորում, գերիների վերադարձի հարցը չես կարգավորում։ Բա ինչ ես կարգավորում, հարցնում է Խաչատրյանը ու ինքն էլ պատասխանում է, կարգավորում է Փաշինյանը սեփական ապագան։ Ահա եւ խաղաղությունը, բովանդակությունը իր համար կարևոր չի, տակի ականները իրան կարևոր չեն, իրան պետք է թուղթ, հաղթաթուղթ, որպեսզի ինքը կարողանա գնա եւ ժողովրդին համոզի եւ մարդնաս մոլորեցնի եւ հերթական քվեն վերցնի։ Պիտի ասեմ, արդեն իր ընտրողներին է ներկայանում Փաշինյանը իբրև Հայաստանի միակ ու անփոխարինելի իշխանության ղեկավար, որ հասկացել է, թե ինչ է աշխարհը։ Որպես պետություն մենք չենք ճանաչում աշխարհը։ Այն մեր բոլոր ձախողումներով մեր առավելությունը, մեր կառավարության այն է, որ մենք գոնե մի բան հասկացել ենք, բայց կնի ինքը եկավ նոր առաջին մարտին, որ սկսեց աշխարհակաղակական վերլուծություններ անել։ Փաշինյանի քաղաքական ընդդիմախոսների կարծիքով աշխարհակաղակական վերլուծություններ միշտ էլ արվել են։ Հայաստանը հաջողությամբ վարել է կոմպլեմենտար քաղաքականություն, մի քանի լարի վրա խաղալ չի հաջողել միայն Նիկոլ Փաշինյանը։ Այս մարտին իրենց արևին աշխարհակաղակական իրավիճակի վերլուծություն են անում եւ որոշում են ռիսկերը կենտրոնացնել մի ուղղությամբ։ Ոչ թե ռիսկերը մի ուղղությամբ կենտրոնացնել է իր քաղաքականությունը անվանում Փաշինյանը, այլ հույսը սեփական ուժերին դնել։ Այդպես է նա չորեքշաբթի պատասխանել Աննա Գրիգորյանի հարցին, որ չափազանց անհասկանալի է թվացել խորհրդարանի քպաական փոխոսնակ Ռուբեն Ռուբինյանին։ Եվ իհարկե երաշխավորի ինստիտուտի մասին։ Չկա որևէ երաշխավոր։ Սրանք առնվազն այն հիմնարար սկզբունքներն են, ես կարող եմ բազմաթիվ այլ սկզբունքների մասին խոսել, բայց առնվազն սրանք են հիմնարար սկզբունքներն են, որոնք կարող են հուշել մեզ, որ մենք հողի վրա խաղաղության մասին կարող ենք խոսել, թե չէ թղթի վրա խաղաղություն գրածը քանի գրոշի արժեք։ Հարցը ո՞րն էր, քանի գրոշ արժի։ Հարցերը շատ են, կպատասխանեմ։ Չեմ, հարցը հարցերը շատ են, չգիտեմ ինչին, բայց կպատասխանի վարչապետ Նիկոլ Փաշինյանը։ Այդ երաշխավոր ինստիտուտի մասին, որ առավոտից իրիկուն խոսում, այդ դուք լուրջ եք ասում։ Ես այսօր, այսօրվա իմ աշխարհի իմացությամբ ասում եմ, որ դրանից ավելի ֆեյք թեմա չկա։ Մեր անվտանգության երաշխավորը կամ մենք ենք, կամ չկա երաշխավոր, որովհետև բոլոր նրանց, ում անուն մենք ուզում ենք դնենք անվտանգության երաշխավոր, մենք իրանց համար մանրադրամ ենք։ Եթե Փաշինյանն այդքան տրամաբանական բան է ասում, բայց դեպքում ինչի՞ Արցախում տեղի ունեցածում մեղադրում միջնորդին։ Այո, մենք ենք մեր համար պատասխանատու, մենք պետք է պահենք Արցախի հանրապետությունը։ Դա է Հայաստանը հանդիսանում Արցախի հանրապետության անվտանգության երաշխավորը, բայց Հայաստանի իշխանությունները
առանց որևէ թղթի չկար այդ թուղթը, Հայաստանի Հանրապետության զինված ուժերը հանում են Արցախի Հանրապետությունից եւ մի հատ էլ գլուխ են գովում, ասում են մենք այլևս այնտեղ զորք չունենք։ Բայց այդքան խելոք ես, ինչի՞ ես միջնորդի վրա դնում քո պարտավորությունը։ Վուդրո Վիլսոնի իրավարար վճիր ունեցած ժողովուրդը հղում կանի երաշխավորին ու միջազգային մեխանիզմներին։ Բայց այդքան խելոք էր այն ժամանակ, ինչի՞ էր լրիվ տարբեր բաներ ասում։ Լրիվ տարբեր բաներ Փաշինյանն ասում էր 2020-ի օգոստոսին, Սևրի պայմանագրի ստորագրման 100-ամյա տարեդարձի իրուղեցում։ Հավուր պատշաճի գնահատվում էր հայ ժողովրդի դերակատարումը։ Ամրագրվում էր հայ ժողովրդի անվիճելի առնչությունը հայկական լեռնաշխարհի հետ։ Ճանապարհ էր հարթում ցեղասպանության հետևանքների հաղթահարման համար։ Մեր պարտքն է հիշել այն, գիտակցել եւ պահպանել նրա խորհուրդը։ Վուդրո Վիլսոնի իրավարար վճիր ունեցած ժողովուրդը հղում կանի երաշխավորին ու միջազգային մեխանիզմներին։ Այսինքն ինքը ինչ, պարտությունից հետո 180 աստիճանով սկսեց փոխեց իր մտեցումները։ Ինչ կլինի Փաշինյանի մտեցումների հետ գերիների հարցում։ Ամերիկայի միացյալ նահանգների նման պետությունը, Վիետնամի պատերազմը երբ է ավարտվել եւ վերջին գերին Միացյալ Նահանգները երբ է վերադարձել։ Այո, Ամերիկայի Միացյալ Նահանգները պատերազմից հաջորդ օրը չեն կարողացել հետ բերել։ Բայց Միացյալ Նահանգները ոչ մի վարկյան չեն դադարել պահանջել իրենց գերիների վերադարձը եւ ասել են դրան, հրապարակավ պահանջել են եւ ասել են դրան, ինքը ինչ անի։ Ինքը սկզբում ասում էր գերիները կներեն մի քանի ամիս ավելի Բաքվում մնալու համար։ Հետո չխորշեց Արցախի զնդանված ռազմաքաղաքական առաջնորդներից բամբասել։ Այսօր համարում է, որ գերիների հարցը խաղաղության պայմանագրի հետ ուղիղ կապ կարող է եւ չունենալ։ Չէ՞ որ խաղաղությունը բացարձակ արժեք է։ Լարա Արաքելյան, Աշոտ Մնոյան, Անի Ղանդիլյան, Հայլուշ։